Ձեր ներկայացրած պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածուն է, որ իր էջում կիսվում է ապատերեկատվության, թե ինքը զոհված այս օրը ադրբեջանցի գերիները հետ տանելուց Ես փոքրիկ նասած արդեն որի 7 անգամ զարմանում եմ։ Ես նորից եմ բնել հարկարություն տարածել։ Դու բանալիքի մեջ հարկա դերակցուն եմ, մեջբերում եմ հիմա։ Ասում եք, բնել հարկարություն տարածել չի նշում զորերի քանակը, չի նշում անունները։ Բնել հարկարություն։ Հայկական կողմը ունի 6 զոհ, 1900 թվականից սկսած։ Դրանից առաջ գնացեք, առաջ հաղորդագրությունը։ Ոչ թիվը ասում, ոչ անունը ասում։ Դրանից հետո նոր 6 զոհի մասին չփաշ։ Շատ լավ, չշտված եք, չշտված իմ ժողով 6 զոհի մասին է խոսքը։ Շատ լավ, շատ լավ, դու կարողացի դա չվարի ապրելը։ Պարոն Գաբրիել, դու կարողացի։ Հարգելի գործընկերներ, որակարգություն ունեք մեկ հարց։ Պարոն, ես եմ, դու կարող եք ներկայացնել ձեր Նույնիսկ որակարգում ներառված թեկնածու չունեն։
Տեխնատուն չկա։ Տեխնատուն Facebook-յան հայտարար գրառում են անում, որը չի բխում Հայաստանի Հանրապետության նախագահության շահերից։ Դե կան իրենց ԳԺԺ-ից արեցին գնացին։ Հիմա փողոցում դուք ԳԺԺ-ն տեսնեք, քանի մեր քաղաքացիա իրենց ԳԺԺ-ներին հետապնդում է։